Այս ամառևս Գյումրու գեղագիտության ազգային կենտրոնի տնօրենը տնտեսվարն ու այլ կամարային հանգստի մեկնելու հնարավորություն չունեցան, ոչ թե գումար չունեին այլ ժամանակ։ Միջնոր ուսումնական տարվա սկիզբն ուզում են ավարտին հասցնել կենտրոնի նորոգումը։ Հիմնական մասը ցուցասրահն է, որ ավարտվել է, հիմա այս մի դասարանը, սանգարչության դասարանը, որ նորոգում ենք եւ մնում է նախամուտքը։ Դրանց հետո մանր գործերի հարգը կմնան, դրանք արդեն կամած-կամած կանենք։ Շինարարությունն այստեղ մեկնարկել է 2013-ից 1200 քառակուսի մետր մակերես ունեցող կառույցում աշխատանքների իրականացման համար պետ բյուջեից ընդամենը 30 միլիոն դրամ էր հատկացվել, այն էլ անուղակիորեն։ Սա արվեց մարզպետարանի, ինչքան գիտեմ, հրատապ ծրագրերի այդ շրջանակներում արվեց, երևի թե հնարավորությունը այդքան էր կամ կարող է հաշվարկները ճիշտ չէր արված, հատկացված էր 30 միլիոն դրամ, որից շահել էր շինարարը 26 թե 27 միլիոնով, այդքան գումարը բավականացրեց ջերուցման համար կարգ անցկացնելու և լուսամուտները փոխելու և նաև որոշ սենյակների հատակները փոխելու։ Այլ աշխատանքների իրականացման և շինարարի համար գումար այլևս չի տրամադրվել ոչ պետական, ոչ էլ համայնքային բյուջեներից։ Սա դիրեկտորի բազին է, սա դիրեկտորի համար կողմից է։ Մեկն ու մեկը ձերքսով չկա, ոչ կառավարությունից, ոչ էսպեդիցիոնից, մենակ բարերով կխոսամ։ Կիսատ մնացած գործնավարտին են հասցնում կենտրոնի աշխատակիցները, սաների ծնողներն աջակցում են շինանյութի տրամադրման հարցում։ Աշխատել ենք, որ ստերի համար օգուտ տանք, որոշ բանով գոնե կնանանք օգնենք, իմ երեխի ստեղ կսորվի, գուկա ստեղ երկի, ամեն ինչ պատրաստ ենք։ Որոշ երեխաների ծնողները եկան օգնեցին մեզ, ծնողները կան մեզ շինանյութով օգնեցին։ Սեպտեմբերին կենտրոնը կներկայանա գեղեցիկ տեսքով եւ մեկ լուրջ հիմնախնդրով։ Գտուրը ահավոր վիճակի մեջ է, հիմա մենք էլի մի քիչ կարգատելով մի կերպ յոլա ենք տանում, որովհետեւ այս աշխատանքը, որ մենք արել ենք, արդեն մի կողմից սկսել է փչանալ, որովհետեւ գտուրը էլի պրոբլեմ ունի։ Գտուրը նորոգելը մեզ համար արդեն չափազանց է։ Գեղագիտության ազգային կենտրոնի 36 տարվա կենսագրություն ունեցող Գյումրու մասնաճյուղն ընդամենը մեկ անգամ է հիմնանորոգվել։ Կառույցը գտնվում է անբարենպաստ գոտում ստորգետնյա ջրերի պատճառով խոնավության մեծ չափաբաժինի առկա մշտապես։ Այս նորոգման ընթացքում տնօրենն ասում է, խոնավապաշտպան հատուկ նյութեր են կիրառել, որպեսզի հնարավորինս զերծ մնան անցանկալի երևույթներից։ Եթե նոր ֆինանսավորում լինի, ընթացիկ տարում նաև կտուրը կնորոգեն, եթե ոչ կսպասեն, աչքի առաջ ունենալով կատարած ողջ աշխատանքի ջուրը լցվելու իրական վտանգը։ Արմեն Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։